Հանրապետական այն պատգամավորները, ովքեր իրենց ձայնը կտան վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանին, հնարավորություն կունենան հաջորդ ընտրությունների ժամանակ խորհրդարանում հայտնվել։ Իրենց այդ ռեաբիլիտացիան դա կլինի։ Սա գործնական ճանապարհ է, որ պիտի անեն։ Առավել ևս, ես ասեմ, ես այդ մարդկանց խումբը, որոնք հանրապետականից բան են, կարան ստեղծեն իրենց կուսակցությունը։ Տեսեք, Ֆելիքս Սոլակյանի անձի մասին, չէ՞ խոսքը, հանրապետական մարդ է, այդ կուսակցության ցուցակով ընտրվել, բայց մարդը եւ ազնիվ անցյալա ունեցել։ Քաղաքագետները վստահեցնում են, հանրապետական կուսակցության բազմաթիվ անդամներ սկսել են հրաժարվել անդամակցությունից եւ դա շղթայական ռեակցիա է ունենալու։ Շատ շատերը, որոնք այս կամ այն ոլորտում ինչ որ հեղինակություն ունեին եւ հիմա դուրս են գալիս այդ կուսակցությունից եւ միանում են շարժմանը, իրենք լրացուցիչ լծակեն, լրացուցիչ ճնշման միավորեն, որոնց միջոցով նաև կարելի է ուժեղացնել ճնշումը հանրապետական խմբակցության վրա ու ստանալ անհրաժեշտ արդյունքը։ Բանախոսները Նիկոլ Փաշինյանի համար ձայներ ապահովելու այլ տարբերակ են առաջարկում՝ գնալ եւ այսպես կոչված ռեյտինգային ընտրակարգով ընտրված պատգամավորներին ներկայացնել ժողովրդի կամքը։ Շատ շատերը գտնվում են այսպես եզրային վիճակի մեջ, մի փոքրել այո ճնշում բառը, բայց սա օրինական ճնշում է, այսինքն ընտրողի ճնշումը իր ներկայացված լրիվ օրինական բարոյական խաղաղ, այսինքն որը մեկը կոչչանում գլուխ ջարդելու, բայց նա էլ պարտավոր է եւ ընտրված պատգամավորն էլ պարտավոր է լսելու իր ընտրողի ձայնը, ոչ միայն դա քաղաքացիներն որը պարտավոր է, որովհետեւ նա ներկայացնում ամբողջ ժողովրդին, չեն ուզում ամբողջ ժողովրդի ձայնը լսեն, ուրեմն իրենց ընտրատական տեղամասի թող լսեն։ Ըստ Արապապյանի, եթե մայիսի 8-ի ազգային ժողովի հատուկ նիստում էլ չընտրվեց վարչապետ, ապա 50 օր շարունակվելու է ճգնաժամային իրավիճակը։ Նրանք, ովքեր որ երկրի մասին են մտածում եւ անվտանգության, ուրեմն պիտի շահագրգռված լինեն հնարավորինս արագ հանգուցալուծելու սա։